Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետում այսուհետ Թուրքիայի պատմություն կսովորեն հայերեն դասագրքերով։ Բուհում այսօր տեղի ունեցավ Թուրքիայի պատմություն գրքի շնորհանդեսը, որը ԵՊՀ-ի Հայ Առաքելական Եկեղեցու և Գիտությունների Ազգային Ակադեմիայի համագործակցության արդյունք է, իսկ Կրթության և Գիտության նախարարությունն այն ճանաչել է որպես դասագիրք։ Արևելագիտության ֆակուլտետում Թուրքիայի պատմության դասընթացներն անցկացվում են տասնամյակներ ի վեր, սակայն մինչ այժմ կիրառվել են խորհրդային որոշակի քաղաքականության և գաղափարախոսության դասագրքեր։ Այս առումով նոր դասագիրքն ունի գիտական, կրթական, քաղաքական և գաղափարային նշանակություն։ Դասագիրքը հեղինակել են թուրքագետներ Արթուր Թումանյանը, Վահրամ Տեր-Մաթևոսյանը, Անուշ Հովանիսյանը, Հակոբ Չաքրյանը և Ռուբեն Մելքոնյանը։ Շնորհանդեսին ասվեց, որ Սանտ Պետերբուրգից արդեն առաջարկա գիրքը ռուսերեն թարգմանելու շուրջ։ Ես դժվարանում եմ ասել, մասնագետ չեմ, թե ինչքանով օբյեկտիվ է ներկայացված Թուրքիայի Հանրապետության պատմությունն այստեղ, բայց պատմությունը օբյեկտիվ ներկայացնելը միշտ էլ դժվար գործ է, չի ստացվում և պետք էլ չի, նավանավան Թուրքիայի Հանրապետության պատմությանը վերաբերող դասագրքի մասին ենք եթե խոսում։ Հայտնի խոսք կա, որ պատմությունը գրում են հաղթողները, և այս տեսակետից եմ ընկալում այս գիրքը, որովհետև Թուրքիայի Հանրապետության գոյության ողջ իմաստը կամ իմաստներից մեկը կարծես թե Հայաստանի Հանրապետության չգոյությունը պետք է լիներ։ Այս դասագիրքը ներկայացնում է Թուրքիայի պատմությունը սկսած 1918-ից մինչև մեր օրերը։ Դասագրքում մանրամասնորեն ներկայացված են Թուրքիայի արտաքին և ներքին քաղաքականության կարևոր դրվագները, այդ պետության գաղափարական հենքերը,